Բաքվի բռնապետի այսօրվա ելույթը անհասկանալիորեն խեղաթյուրված կամ կոնտեքստից կտրված թարգմանաբար ներկայացվել է մեր հանրությանը։ Դրա համար փորձեմ ներկայացնել այն հատվածները, որոնք չեն թարգմանել եւ ներկայացրել։ Բազմաթիվ ֆիգուրների, որոնց 20-րդ դարում համարել են հերոսներ, իրականում ադրբեջանցիների թշնամիներն են։ Դրանցից են օրինակ Ստեփան Շահումյանը, ով բազմաթիվ ադրբեջանցիների կոտորվելու պատճառ է հանդիսացել։ Երբ ես ասում եմ, որ Զանգեզուրը պատմական Ադրբեջանի մաս է, դա ճիշտ եմ ասում։ Զանգեզուրը 1920 թվականին են տվել Հայաստանին, այն միշտ եղել է Ադրբեջանի կազմում։ Ես երբ ասում եմ, որ Գյոչան կամ Սևանը, ինչպես նրանք են անվանել, ադրբեջանական է, կրկին ճշմարտություն է։ Բավական է նայեք 20-րդ դարասկզբի քարտեզներին եւ այնտեղ չեք գտնի Սևան անվանումը, կգտնեք Գյոչա։ Նույնը վերաբերվում է նաև Երևանին։ Նրանք վերացրել են Երևանի պատմական մասը։ Մեր նախնիներն ապրել են այնտեղ, դա փաստ է։ Նույնը վերաբերվում է նաև Երևանին։ Նրանք վերացրել են Երևանի պատմական մասը։ Մեր նախնիներն ապրել են այնտեղ, դա փաստ է։ Այո, ես ասել եմ, որ մենք կվերադառնանք այնտեղ, բայց ես չեմ ասել, որ մենք տանկերով ենք վերադառնալու։ Եթե մենք վերադարձնենք Զանգեզուրի միջանցքը, եթե օգտագործենք այդ ճանապարհը, ապա մտածում եմ, որ կգա ժամանակ եւ մենք կվերադառնանք նաեւ Երևան։ Ալիևը մեզ նաեւ անվանել է հոգեկան խնդիրներ ունեցող հասարակություն։ Ցավում եմ, որ հայկական մեդիադաշտի որոշ խաղացողներ որոշել են ընդամենը մի նախադասություն թարգմանաբար ներկայացնել, որ իբրև թե Հայաստանի Հանրապետության նկատմամբ տարածքային պահանջներ չունի Բաքուն։ Սակայն այս նախադասությունը եւս շատ մտահոգիչ է, քանի որ Հայաստանի Հանրապետություն ասելով Ալիևը հասկանում է անկլավներն Ադրբեջանի կազմում։ Հայատյացությունն Ադրբեջանում կամ թրքասիրությունը Հայաստանում։ Ադրբեջանում ամենաբարձր մակարդակով խրախուսվում է հային սպանելը։ Ստորև ներկայացված նկարները հայտնի պուրակից են, որտեղ հայը ներկայացված է վախկոտ, փնթի, անգրագետ եւ միայն գլխից կրակելու ենթակա։ Մանիկեններից հայի նման կերպար կերտելը եւ սեփական հասարակությանը հրամցնելը, եթե ոչ թշնամության քարոզ է, ապա էլ ինչ է։ Երեկվանից Ադրբեջանում շատ ակտիվ ծաղրում, միևնույն ժամանակ ավելի խորացնում են թշնամությունը հայի նկատմամբ։ Հայտնի պուրակում էքսկուրսիա կատարողները վերջում վիդեո սրահում իրենց աչքերով են տեսնում, թե ինչպես են հայերին սպանում։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պարտավոր է միջազգային պատասխանատվության կանչել Բաքվի բռնապետին։ Ապրիլի 12-ից Ադրբեջանի զինված ուժերը սկսել են հրթիռահրետանային մարտկոցների մարտական վարժանքներ մարտական կրակով։ Հատկանշական է, որ շեշտում են, այսպես ասած, հայրենական պատերազմի փորձի կիրառումով ավելի բարելավումը զորքերի փոխհամագործակցությանը։ Այս ֆոնի վրա էլ այսօր Բաքվի բռնապետը հայտարարել է, որ չնայած հրադադարը պահպանվում է, բայց դեռ կան շատ չլուծված հարցեր։ Facebook-յան իր էջում գրում է ռազմական փորձագետ, թուրքագետ Կարեն Հովանիսյանը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ազատամարտիկների դաշինքի անդամ Վլադիմիր Արաքելյանը։ Պարոն Արաքելյան, երկրում արտահերթ խորհրդարանական ընտրություններից առաջ քաոսային իրավիճակ է, գերիների հարցը հնարավոր չի լինում լուծել, ամեն օր բողոքի ակցիաներ են, առհասարակ ինչ դիտարկումներ ունեք այս զարգացումների վերաբերյալ։ Այո, բավականին վրդովեցուցիչ են ներկա զարգացումները։ Այսօրվա այս վիճակը, որ մենք տեսնում ենք, ցավ է պատճառում ազատամարտիկների դաշինքի մեր տղաներին։ Ստով ու կեղծիքով իրավիճակը պխտորում են, լարում են մարդկանց իրար դեմ։ Մեզ շատ է հուզում ներկա վիճակը։ Այսօր նրանք, ովքեր ուզում են գալ իշխանության եւ դրա համար կոկորդ են պատրում, ստոր ձևով են դա անում։ Մենք տեսել ենք թե Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի կառավարման տարիները։ Դրանք հիմա նորից եկել են, մի քանի լնգու լավազել հավաքել են կողքները և ուզում են նորից ժողովրդի իշխանությունը վերցնեն։ Մենք ազատամարտիկների դաշինքի տղաներս թույլ չենք տալու նրանց վերարտադրությունը։ Հայաստանը խաղադաշտ չէ, փորձադաշտ չէ, որ ով գա ինչ ուզենա անի։ Ժողովուրդն ընտրել է Նիկոլին և նորից կընտրի Նիկոլին։ Ուղղակի Հայաստանի համար դեմոկրատիան շուտ էր, տեսակ ինչ եղավ դեմոկրատիան։
Այսինքն դուք համարում եք, որ երկրում իրավիճակի ապակայունացման մեջ մեծապես դեր ունի նաև Քոչարյանը, նախկինները։ Իհարկե, Ռոբերտ և Սերժ, ամեն ինչ իրենք են անում։ Չեմ կարող ասել, Սերժի մասնակցության բաժինը ինչքան է, բայց երկրում տեղի ունեցող բոլոր կեղտոտ կաշաները սարքում է անմիջապես Ռոբերտ Քոչարյանը։ Տենց նենգաբար վարվել, խոսել ամբողջ ազգի հետ ես ուղղակի զարմանում եմ։ Զարմանում եմ նաև, թե ոնց կարելի է թողնել, որ նրա նմանը մասնակցի ընտրություններին։ Այդ մարդը պետք է Բերթում փտեր։ Նրա հետ պետք է լիներ այն, ինչ նա արել է մեր բոլոր տղաների հետ։ Նա Բերթերը լցրել էր մեր նման տղաներով, ինքը պետք է փտեր Բերթում։ Դուք այստեղ իշխանության թուլությունը, ինչու՞ չէ նաև մեղքը, չեք տեսնում, որ չկարողացավ Քոչարյանին ենթարկել պատասխանատվության, մի բան էլ իր գործողություններով մեխանիկորեն Քոչարյանին դարձրեց քաղաքական դերակատար։ Այո, ես հենց դա էի ուզում ասել, իշխանության թուլությունը շատ-շատ է երևում։ Ի սկզբանե սխալ կադրային քաղաքականություն վարվեց, փորձառու մարդկանց չհավաքեց իր կողքը, որ այսօր այսքան բան չլիներ։ Բայց դա չարվեց ու հիմա էլ դրանք վեր են կացել և հայտարարում են, որ մինչև ընտրությունները պետք է Նիկոլի հարցերը լուծեն։ Ես Նիկոլի հարցերը լուծել ասելով մի բան եմ հասկանում, նրան պետք է խփեն, վերացնեն, այսինքն դրանք լկտի ավարի էլի իրենց կեղտոտ խաղերն են խաղում։ Նրանք ամբողջ մի երկիր, Արցախը տանուլ տվեցին, ինչ է թե Հայաստանում իշխանության կան, բայց դա էլ չի լինելու։ Իրենց բեմադրած Չաուշեսկոն իրենց գլխին է գալու։ Իրենք պատերի տակ պետք է գնդակահարվեն, բայց ցավալի է, որ այս ամենի ֆոնին էլի մեր Նիկոլը դեմոկրատիա է խաղում։ Պարոն Առաքելյան, անկախ ամեն ինչից Քոչարյանը շանս ունի առաջիկա ընտրություններում թեկուզ ներկայացվածություն ունենալ ազգային ժողովում։ 2003 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ ես եղել եմ վստահված անձ։ Նա այդ ժամանակ, որ իշխանություն էր, հավաքել էր ընդամենը 3%։ Իսկ հիմա մենք պարզապես թույլ չենք տա, որ նման մի վիժվածք գա Հայաստանի Հանրապետության ղեկավար կամ որևէ այլ բան դառնա։ Դրա դեմքին նայելուց միայն հասկանալի է, թե ինչ է իրենից ներկայացնում։ Իր կողքի լնգու լավազներն էլ չեն օգնի նրան։ Հայ ժողովուրդը դա թույլ չի տա։ Անգամ փողով, ֆեյքերով, տո չգիտեմ ուրիշ ինչ-որ բանով նա չի կարող հայ ժողովրդից ձայն ստանալ, էլ առաջվանը չի, բացառված է, որ իրենք հետ կան։ Իսկ ձեր կարծիքով գոնե ընտրություններից հետո երկրում կայունություն կհաստատվի։ Եթե Նիկոլը շարունակի նույն կադրային քաղաքականությունը, կրկնի նույն սխալները, ոչ մի բան էլ չի փոխվի։ Իսկ եթե իր կողքը հավաքի կռված տղաներին, խելացի մարդկանց, ապա այս երկիրը կդառնա երկիր։ Այսօր Նիկոլի կոկորդը բռնել են 4 կողմից, նա չի կարողանում շնչել, բայց եթե փոխվի մոտեցումը և Նիկոլը սկսի հույսը դնել վստահելի մարդկանց վրա, ապա հավատացեք, որ երկիրը կփրկվի։ Ես լավատես եմ, որ նույն սխալներն ընտրություններից հետո չեն կրկնվի։